Երեխեք տան պատվերս բերեցին։ Եկեք միասին վերցնենք։ Չգիտես ինչի հարևանի մոտակա։ Ստուգեցի, վերջացրեցի։ Հիմա գնանք տուն ու տեսնենք ինչ կա, չկա։ Անջատի նրա ձայնը, Ալեքսանդր։ Ահա։ Սպասի, Ալեքս։ Էսա կասեմ։ Ոնց նստենք, որ լույսը չանի։ Չի անի, չի անի։ Ահա որ անջատած է, հա։ Մամ, դե հիմա ասա, դե հիմա ինձ բացատրի։ Սպասի, դե մի ասա, էս ինչ առաքում ա։ Ինչ ա։ Էս ինչ առաքում ա։ Առաքում ա, էլի։ Էս ո՞վ ա բերել։ Սպասի, առաքիչ, առաքում ո՞վ կբերի, Ալեքս։ Առաքիչը։ Ահա։ Սա ինչ ա։ Թող Ալեքս ջան, համբերի։ Սիրելիներ, բարի կեսօր նրանց, մեր մոտ ժամը քանիսն ա։ 9:30։ Դա հեռախոսը բեր։ Ո՞ւր է դրել։ Մեր մոտ ժամը չգիտեմ թե քանիսն ա, շարժվի։ Ո՞ւր ես դրել։ Ահա։ Ու ուզում եմ մի հատ կոնկրետ ժամը։ Այս պատվերին երևի թե մի քիչ սենց անպատրաստից եմ սպասել, բայց ուրեմն դե գիտեք, միշտ ասում եմ, ակտիվ եմ նաև այլ սոցկայքերում, Instagram, Facebook, մի խոսքով սենց բաներ։ Նայում ես, թերթում ես, հասկանում ես ինչ կա, չկա, ինչ ա քեզ պետք։ Ու շատ երկար ժամանակ ես ուզում էի բլենդ, նկարից երևի թե հասկացաք, չէ՞։ Գտա հարմար էջ, Շուշի Հոմ, Շուշան Շոп, ու սկսեցի թերթել իրանց էջը, շատ որակյալ, շատ առաջին հայացքից գրավող ապրանքատեսականի կար, ապրանքի տեսականի կար, որ ինձ գրավեց և պատճառ դարձավ պատվերի։ Ուրեմն, ովքեր այսպես մանրամասը, ոնց ասեմ, ում որ մանրամասը կհետաքրքրի, հա, ծնողական ժողովից եմ եկել, մտքերով սենց մի քիչ խառն է, ում որ մանրամասը կհետաքրքրի, Instagram-ում կարող եք նայել Շուշի Շոп, այնտեղ հետաքրքիր բազմաթիվ տեսականի կա էջում, իսկ քանի որ ես ուղղակի իմ առօրյան եմ ձեր հետ կիսում, ոչ թե գովազդով եմ զբաղվում, եթե ինչ-որ մեկիդ կհետաքրքրի, սիրելի հետևորդներ ջան, հիմա էսա համարն ասեմ ու պետքի դեպքում կարող եք զանգել, նայել ու տեղեկացված լինել, հա, 094 18 20 12, իրանց էջում էլ կա նշած այս համարը, ես էջում տեսել եմ, զանգահարել եմ, շատ բարեհամբույր աշխատակից էր, ինքը կազմակերպել է առաքումը, մի պահ մտածել էին սպիտակից եմ, հետո չէ, հետո արդեն ուղղումներ արինք էս կողմ, էն կողմ, էն կողմ իմ պատվիրած ապրանքը եկավ, հասավ ինձ, փառք Աստծու։ Այս պարոնը դրա մասին չգիտեր ու հիմա սենց անհանգիստ նայում ա, որ տենա ինչ կա, չկա։ Էս, սա ես չէի, ինչ ա սա օրինակ։ Վազ։ Վազ չի, սա ես չէի պատվիրել, երբ որ սկսեցի պատվիրել, Շուշանն ասեց մի փոքր նվեր էլ ես իմ կողմից կդնեմ ու տեսեք ինչքան սիրուն, հաճելի, ցանկության դեպքում կարող ենք, չգիտեմ, տարբեր նպատակների համար իրան օգտագործած լինել։ Ամեն դեպքում ես ուրիշ պատվերներ ունեմ, էդ եմ ուզում, այսպես ոգեշնչված ձևով ցույց տալ ձեզ, սիրելի հետևորդներ ջան, քանի որ խոհանոցս վերանորոգվում ա, գիտեք, միշտ էլ մենք կանայքս ասում ենք, չէ, հլա գուշակեք տենամ ինչ կլինի սրա մեջ։ Մենք կանայքս ասում ենք, չէ, բա մի մագարիչում, բա մի թազա բան չանենք մեր կուխնում ու այո, այստեղ ես ասում եմ, տադամ, այս ափսեները շատ, շատ շատերիդ այնպես չի, որ նոր բան եմ ասում, ինչ որ թե նորություն եմ ասում, հիմա այս գծավորները մի տեսակ թրենդի մեջ են, չէ, այս եղնիկով ես հավանեցի։ Սա ինչ ա։ Համբերի, հա։ Էս էլ կողքից իրա սիրուն փոքր գթալիկը։ Որ մեջը ասենք մարոժնի ես լցնում։ Սրա մեջ մարոժնի ենք լցնում։ Բա ինչ է սրա մեջ Ինչ կլցնենք սրա մեջ։ Կոֆե։ Ես սկսեմ Սա մեկ։ Ու իրանք արդեն չափերով են, սիրելի հետևորդներ ջան։ Էլի կափարիչը։ Ու Պես այլ մեջ այլ ինչ կա։ Գթալիկը իրա։ Հələ։ Կա իրա մուգ տոնը, ոչ թե սենց թափանցիկ ապակին, այլև մուգը, սիրելիներ ջան։ Ասեք, որ սիրուն են, չէ՞։ Սպասի։ Սա էլ միջնակ տարբերակը։ Մի ճռճռացնի։ Հələ ասեք, ովքեր են, շատերս ենք, չէ՞, խաղում, այսպես ասած։ Ու ինչքան կա, ասենք, սա իմ համար մի քիչ տարբերվող տարբերակ էր, սիրելի հետևորդներ ջան, քանի որ այս գթալիկով տարբերակը մի քիչ չհանդիպող տարբերակ է, հա, սենց ասեմ, անցնեմ առաջ։ Հեսա։ Հələ ինչքան սիրուն ա նայվում։ Հաջորդ գնումս, որ ես էս կարծեմ 4000-ի կարգի է, եթե չեմ շփոթում։ Այստեղ ունեմ այսպիսի հաճելի կաթսա, էլի ինքը թրենդի մեջ ա, մի հատ կափարիչը նայեք։ Աղջուկովը։ Ինչ սիրուն ա, Սիրուն ա, չէ, մամա, էս աղջուկովը։ Կհիշեք, որ այս տիպի կաթսա մաման էր ուզում, ինձ տարել էր, ցույց էր տալիս, ուզում էր իմ համար նվեր առնի, բայց ես այդ ծաղիկ-մաղիկ կաթսաների վրա ծաղիկը չսիրեցի։ Ու հիմա մի տեսակ էս գծերով նա, չէ, տրենդի մեջ, այնպես չի, որ սենց մոդայի հետևից վազում ես, բայց թե պահ կա, որ չես էլ ուզում էլի որոշ բաներից հետ մնաս, դրա համար վերցնում ես այն, ինչը որ քեզ հարմար է։ Ու ասեք, որ լավ տարբերակ ա, թափանցիկ, սիրուն, գրավիչ, նայեք, կոմատես այս կողմից, դրա ճռճռոցը վերացնենք, որ մեր բաժանորդները շատ չնեղանան մեզանից։ Չեն նեղանա։ Ահա։ Սիրուն ա, մամ, օրինակ առաջարկում բան լցնես մեջը։ Ինչ լցնես։ Ասենք, եթե ճաշ եփես, Ահա։ Ես չգիտեմ ոնց, էս սա ինչ ա։ Մի րոպե, էլի։ Լավ, դու համի։ Դա էս աթոռը արի բերդիր ստեղ կողքս, էլի, աս։ Լավ։ Բեր դիր ստեղ։ Աթոռը բեր։ Ով էր գրել, երեխուն անընդհատ գործի ես դնում, էս ես անում, էն ես անում, բա ոնց կարելի է ուրիշ ձևի։ Ես էս ամենը բացել եմ, ստուգել եմ, սիրելիներ ջան, սենց հզոր բլենդ ես չունեմ, չեմ ունեցել ու միշտ մտածել եմ, իրանք այնքան թանկ է, միշտ չգիտես ինչի մտածում է, իրանք մի 30, 40 այդ կարգի արժողության ապրանք ա, բայց բնավ էլ դա այդպես չի, սիրելի հետևորդներ ջան, ինքը շատ հասանելի ա, կարծեմ, եթե չեմ շփոթում, 11 ու կոպեկներ էր ու այս կաթսան ապակյա տարան, ինքը բավականին հաստ որակով, առաջին հայացքից այդպես ա թվում, հետո ինչ կլինի չեմ կարա ասեմ, եթե անկեղծ, ինքը երկու տապակ ունի, երկու կաթսա ունի, ներողություն, այստեղ այս ռեզինները երևի որ նա դրված էր մեկը մյուսի մեջ, սիրելիներ ջան, ու այս սրանք ունի, այսա այս թերթիկը մեզ խաբար կտա, թե ինչի համար է։ Իբր թե 3 տարի էլ գարանտիա, բայց խելքս բան չի կտրում։ Տեսնենք։ Ստեղ ախ էս անգլերենը, որից որ ես ոչինչ չեմ հասկանում ու ինչևէ, իրա հետ կան դանակներ, 1, 2, 3, 4, 5, 6, ու սա երևի հենց այդ ահա, սա սենց առնելու փաստորեն։ Մի խոսքով էս թղթում կնայեմ։ Մյուսն էլ էս իրա խառնելու լապատիչկեն, էս էլ մյուս դանակը ոչ հավաքած վիճակում, սիրելիներս, սա էլ քան էլ թեթև ա, այ սա տարօրինակ թեթևություն ունի, սիրելի հետևորդներ ջան, ինքը մետաղական տարողությունը, ինչ ես քանդում դու տեղ, Ոչ մի բան։ Դե փագի, տարողությունը չգիտեմ թե ինչքան ա, երևի 2, մաքսիմում 3 լիտր կլինի, 3 դժվար, 2, 2.5, ամեն դեպքում իմ համար հարմար տարբերակ ա, շատ ուրախացա, շատ ոգեշնչվեցի, որ կարողացա հեշտ ու հանգիստ ձեռք բերեմ իմ այս բլենդը, ինչը որ ես ուզում էի իմ խոհանոցային պարագաներում պարտադիրից պարտադիր ունենամ և օգտագործեմ իրան և բանջարեղեն կարաս մանրացնես, և միս կարաս մանրացնես, մեկ-մեկ պետք ա ալնում, չէ, քաբաբի միս կամ օրինակի համար բանջարեղենի մանրեցում ու արդեն իսկ, հա, սա, էս սա փաստորեն։ Սա ոնց հասկացա սենց, սա էլ էսպես, սա էլ էսպես։ Այս սենց է պետք է անել։ մնացորդ է։ Վերջ։ Այսքանն էին իմ պատվերները։ Եթե դուք էլ ցանկություն կունենաք, հեռախոսահամարը նշեցի, կարող եք Շուշիս Home փնտրել նաև Instagram-ում ու բավականին հաճելի էջ ունեն, փոշեկուլներ, սպասք, խոհանոցային պարագաներ, չգիտես, մի խոսքով, սենց խառը մեզ տնային տնտեսուհիներիս համար շատ պետքական իրեր, այնպես որ բոլորիդ սիրով հրավիրում եմ Շուշիս Home էջ, տեսականուն ծանոթանալու և օգտվելու համար։ Իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, կհանդիպենք օրվա վլոգում։ Պակա-պակա։